կողմով։ Լավ, ես լավ։ Ժորժ ջան, մենք ինչ ենք այտենց արել, որ ասենք, ես ձեզ ասեցի, որ դուրս եմ գալու, չէ՞։ Այո։ Ինչ եք շնչակտուր վազել իմ հետևից, երբ որ ես ստեղ եմ։ Քանի որ մենք ունենք փորձ, պարոն Հարությունյան, պաշտոնյաների տարբեր, ձեր հետ կապված չի։ Բայց ես այս մարդն Հա, ձեր հետ կապված չի, ձեր փորձն է մեր ասեցի, երեխա ջան, պարոն, ոչ, ես բոլորին ասեցի մի փախ։ Դա ինչ չակնեցեք։ Գնաց, վազի հետևից։ Որովհետև Հիմա որպեսզի ուղիղ եթերի մեր հայրենակիցները իմանան, թե էս ինչ իրարանցում է, ես մի պահ մտել եմ պարոն Սիմոնյանի մոտ բարևելու եւ ձեր անունն եմ մոռացել։ Քնարին մինչև այդ զգուշացրել էի, որ դուրս եմ գալու, էլի իշխանությանը չեն հավատացել, իմ հետևից վազել են, որ բռնացնեն փողոցում։ Հարգելի գործընկերներ, ես երբեք որևէ դեպքում ստեղ գալուց չեմ խուսափել եւ որևէ տեղ ձեր հետ շփվելուց, հիմա համեցեք։ Դա հաստատ է։ Պարոն Հարությունյան, դուք ԿՊ Արտահայտությունների եք հնարավոր պատրաստվում։ Խնդրեմ սրա։ Դրա համար մասնագիտական շտաբն եք ղեկավարելու։ Ինչու հենց ձեր թեկնածության վրա կանգ առան, պարոն Հարությունյան։ Արտահայտություններից հնարավոր Լավ, հիմա պատասխանեմ։ Նախ ժամանակին էլ երևի սեպտեմբեր կամ օգոստոս մեր որոշ գործընկերներ իշխանությունից ասել են, որ այդպիսի գործընկերներ ունենք, որոնք նաև արտահերթի մասին են խոսում եւ դա պետք է գնահատվի։ Մենք գնահատել ենք, որ դրա կարիքը չկա եւ ուրեմն գնում ենք հերթական ընտրությունների, խնդրում եմ ավելորդ ինտրիգներ չփնտրել, շտաբի ձևավորումը կապված է այն բանի հետ, որ առաջին անգամ նաև իշխանությունը ուզում է առանց տարբեր հարցերում ցայտնոտների, շտապողականության, ճիշտ կազմակերպի իր աշխատանքը եւ այդ որոշումը պայմանավորված է դրանով, որ եւ առհասարակ քաղաքական ուժը ամեն հաջորդ ընտրությունից հետո, ասենք օրինակ առաջիկա ընտրությունը երբ է լինելու, հունիսի 7, 8, 10, հաջորդ օրը կարող է ձևավորել հաջորդ ընտրությունների շտաբ եւ նախապատրաստվել Պարոն Հարությունյան, բայց բոլոր մրցակիցներին անհրաժեշտություն կարող է առաջանալ, բացառում եք։ Հարգելի գործընկերներ, կարող է, չգիտեմ, այնպիսի մի հատ աշխարհացունց իրավիճակ լինի, որ եւ դրանից ապահովագրված չի որևէ երկիր, բայց մենք գնում ենք հունիսի կայանալիք հերթական Բոլոր մրցակիցներին հետևելով իրադարձություններին, բոլորին կալանավորում եք, ըստ էության։ Էլ ինչի է պետք շտաբ։ Էլի շտաբում է պետք, եթե բոլոր ուժեղ մրցակիցները արդեն մինչև ընտրությունները հաստատ բանտում կլինեն։ Զարգացումները Ես կարծում եմ ձեր հեգնանքը տեղին չէ եւ ձեր սարկազմը ընդհանրապես տեղին չէ, որովհետեւ մենք ապրում ենք իրավական պետությունում եւ բոլոր նրանք, ովքեր հանցանք են գործում, լինի դա ընդդիմություն, իշխանություն, հայտնվում են համապատասխան տեղերում կամ հարուցվում են համապատասխան վարույթներ։ Մեր մեղավորությունը այդտեղ թերևս այն է, որ այնուամենայնիվ այդ համակարգերը այնպես արագ չեն բարեփոխվել եւ զարգացել, որպեսզի նմանատիպ գործերը իրենց ժամանակին, այսինքն ոչ թե ավարտվեն մի քանի տարում, այլ ավարտվեն ամիսների ընթացքում եւ նման խոսակցությունները իչիկ կլինեն։ Ազատ խոսքը բերանով եք փակում։ Իշխանության ներկայացուցիչ կալանավորվել է այս ընթացքում։ Ընդդիմության ներկայացուցիչը խոսքի համար կալանավորվել է։ Իշխանության ներկայացուցիչը գրառման համար, հայտարարության համար։ Մենք խոսքի համար չենք կալանավորում եւ առհասարակ գործադիրը կալանավորելու որևէ գործառույթ չունի։ Իրավապահները կալանավորվում են համապատասխան քրեական օրենսգրքի համապատասխան հոդվածներով նկարագրված իրավիճակներում։ Մարդիկ ընդամենը կարծիք են հայտնել, պարոն Հարությունյան։ Հարգելի գործընկերներ, ես արդեն պատասխանեցի, էլի ես լինելով գործադիրի ներկայացուցիչ որակումներ չեմ տալու եւ դատական համակարգը կտա պատասխանները, արդյոք այդտեղ այդ ամենը իրավաչափ ա եղել, թե ոչ։ Պարոն Հարությունյան, ամեն օր դուք Եվրոպայի նիստում եվրապատգամավորն է Ներողություն, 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 ես բոլոր հարցերին կպատասխանեմ։ Երկու օր առաջ, եթե չեմ սխալվում, հենց բյուջեի քննարկմանը զեկույցի ընթացքում Նիկոլ Փաշինյանը ասաց, որ ադրբեջանական կողմի հետ գրեթե ամենօրյա ռեժիմով արդեն կապ կա, քննարկումներ անդադար։ Ես կխնդրեի մանրամասնել, պարոն Հարությունյան, կոնկրետ ինչ օրակարգով են այս փուլում ադրբեջանական կողմի հետ այդ ինտենսիվ շփումները։ Ինտենսիվ շփումները բոլոր հարցերի շուրջ են եւ ես չգիտեմ կոնկրետ ինչ խոսակցություն է եղել այդ զեկույցի ժամանակ վարչապետի, ընդհանուր դրանք վերաբերում են շատ տարբեր հարցերի, ասենք օրինակ սահմանազատման, սահմանագծման օրակարգով պարոն Գրիգորյանն է իր ուղղությամբ աշխատում, արտաքին գործերի նախարարությունը համապատասխան իրենց օրակարգով է աշխատում, Անվտանգության խորհուրդը եւ Արմեն Գրիգորյանը իր գործընկերոջ հետ է աշխատում, կլինեն հումանիտար հարցեր, մնացած բոլոր հարցերը օրակարգում են, երբ որ արդյունքները լինում է, մենք դրա մասին խոսում ենք եւ կարծում եմ, որ այն տեմպը, որ կա Հայաստան, Ադրբեջան գործընթացում, հարաբերություններում վատը չէ, օրինակ Ադրբեջանի կողմից իր մասով, օրինակ հայկական բեռների տեղափոխման, այդ շրջափակման արգելքի հանումը։ Պարոն Հարությունյան, իսկ ամենօրյա ռեժիմով քննարկումների ժամանակ արդյոք այդ ցավոտ հարցերը քննարկվում են, օրինակ այսպես կոչված Զանգեզուրի միջանցքը, արևմտյան Ադրբեջանի թեման, այդ թեմայից չհոգնեցիք դուք ընդհանրապես։ Շարունակում են իրենք, իրենք շարունակում են։ Դուք ընդհանրապես չհոգնեցիք այդ թեմաներից Զանգեզուրի միջանցքի։ Եվ մենք ենք մեր կարծիքը ասել, եւ իրանք են իրենց կարծիքը ասել, կան ստորագրված փաստաթղթեր։ Այդ փաստաթղթերում շատ հստակ եզրույթներ, տեղանուններ, անվանումներ, ինչի եք անընդհատ ավելորդ լարվածություն ստեղծում այդ բանը։ Okay, մենք չենք ստեղծում, իրենք են ստեղծում։ Պայմանագրի ստորագրման շուրջ կան քննարկումներ այս պահին, պարոն Հարությունյան, նախաստորագրվեց, բայց ստորագրման մասին կարծես թե դադար է այս պահին, եթե այդպես չէ, կասեք, դե երկկողմ շփումներում այդ հարցը անընդհատ կա եւ պետք է փորձենք նաև ընդհանուր եզրեր գտնել, որպեսզի օր առաջ այդ փաստաթուղթը ստորագրվի։ Կա հեռանկար պետությունների ղեկավարների միջև ուղիղ շփում կա, թե ոչ։ Պետությունների ղեկավարների միջև այն ժամանակ, երբ որ շփում լինում է, դուք դրա մասին իմանում եք պարտադիր։ Պարոն Հարությունյան, իրավական ոլորտից հարց են տալիս այդ բերանը փակելու, եկեղեցուց հանելու հետ կապված, ասում եք, դե դա իրավական տիրույթ է, մենք թողի ամեն մեկը զբաղվի իր գործով, չենք խառնվում, բայց կոնկրետ երեկ Եվրանեստի խորհրդարանական վեհաժողովի նիստին եվրապատգամավորներից մեկը Նաչո Սանչեսը ձեզ ամոթանք տվեց, որ 20-40 ոստիկան եք ուղարկում մարդկանց խոսքի համար, բանտ եք նետում ու հիշեցրեց, որ դուք տենց ուզում եք ԵՄ անդամ դառնալ, եւ ժողովրդավարական պետություններում նման կերպ չեն վարվում։ Սա ձեզ չի առնչվում։ Երբ որ իսպանացի պատգամավորը գալիս է եւ Հայաստանի Հանրապետության տարածքում նման դիրքորոշում է արտահայտում, դա նշանակում է, որ այս պետությունը եւ մեր իշխանությունը միտված է ժողովրդավարական գործընթացները զարգացնել, չփախնել մեր կողմից անարդարացի քննադատությունից, լսել դա եւ ընդունել ի գիտություն։ Յուրաքանչյուր հարգելիս դա իսպանացի պատգամավորը զգուշացնում է, օքեյ։ Դուք ԵՊՀ դասախոս եք եղել, պարոն Հարությունյան, գնահատականներ են հնչում, բավականին ընդդիմադիր դասախոս եք եղել, ազատ արտահայտվել եք, բայց որևէ մի ՀՀԿ-ականի երեխա, օրինակ, ձեր ընդդիմադիր դասախոսությունները չնկարեց տալ ռեկտորին, որ ռեկտորն էլ, օրինակ, պարոն Հարությունյանին որոշում կայացներ աշխատանքից հեռացնել։ Ինչու է այսպիսի կատաղի պայքար մղվում ազատ խոսքի դեմ։ Իմ ուսանողները լսարանում երբեք ընդդիմադիր ելույթներ չեն լսել կամ որակումներ չեն լսել։ Իմ դասախոսությունները լսարանում եղել են բացառապես այն դասախոսությունների շրջանակներում, որոնք եղել են։ Եվ ես չգիտեմ ինչի մասին է խոսքը, հարցը ես չգիտեմ ինչ Նարեկ ջան, ես չգիտեմ ինչի մասին է խոսքը։ Հարցը տրվեց ինձ հետ կապված, ես պատասխանեցի։ Եվ հետ ներողություն, ներողություն էլի, ներողություն։ Եվ միաժամանակ կարող եմ ասել, որ սոցիալական ցանցերի այս զարգացվածության պայմաններում Այո, ես ունեցել եմ ուսանողներ, որոնք իմ գործունեությանը հետևել են եւ հետևել են այն քաղաքական ուղուն, որին ես եմ հետևում։ Դիցուք իշխանության մեջ ես կան մարդիկ, որոնք եղել են իմ ուսանողները, բայց դա ամենևին չի նշանակում, որ ես չարաշահել եմ իմ ուրեմն լիազորությունները որպես դասախոսի եւ պարտականությունները եւ նման գործունեություն եմ ծավալել, բայց ես ձեզ ասեմ, որ իմ ունեցած տեղեկություններով Երևանի պետական համալսարանի ռեկտորը ապրիլի 22-ին 2018 թվականի որոշում է կայացրել ինձ հեռացնելու, բայց ապրիլի 23-ին հեղափոխության օրերն էր, ապրիլի 23-ին այդ հրամանը անհետացել է։ Մինչև այդ էլ եղել են փորձեր ճնշելու, սահմանափակելու, բայց ես կարծում եմ, որ նույն ԵՊՀ ղեկավարությունը շատ լուրջ մտահոգություններ է ունեցել, որ հնարավոր սահմանափակման դեպքում, ես փաստերի մասին եմ խոսում, եւ հնարավոր սահմանափակման դեպքում ես ասում եմ, ես ունեմ տեղեկություններ, ես չեմ ասում այդ մարդը այդպիսի բան է արել, հարգելի գործընկերներ, եկեք մենք պոստֆակտում հայտարարություններ եք անում, ուզում եք արդարացնել այսօրվա հիմա ես ուրիշ բաների մասին եմ ասում, նաև որ եղել են մինչև այդ սահմանափակման փորձեր, բայց այդ մարդիկ, այդ թվում նաև Արամ Սիմոնյանը հասկացել են, որ դա շատ ավելի վատ հետևանքներ կունենա Երևանի պետական համալսարանի համար, քան իմ սահմանափակումը։ Պարոն Հարությունյան, թեմայի շարունակություն էլի կներեք։ Տեսեք, պետհամալսարանը պատճառաբանել է, որ դասախոսը ազատվել է աշխատանքից իր պահվածքի համար եւ արդեն բացահայտվել է դասախոսը։ Ես քանի որ թեմային ծանոթ չեմ, ես քանի որ շատ հաճախ լրագրողները հարց տալուց իրականությունը խեղաթյուրում են եւ փաստը չեն ներկայացնում այնպիսին, ինչպիսին կա, ես զերծ կմնամ մինչև թեմայի ուսումնասիրությունը այդ հարցին պատասխանը։ Ես պարզապես այդ օրինակով ես պատասխանեցի ձեր հարցին։ Առաքելական եկեղեցու հետևորդ եք։ Այո։ Կնքվել եք եկեղեցում։ 91 թվականին, երբ որ ձեզանից ոչ մեկ երևի կնքված չի եղել։ Պարոն Հարությունյան, Հովանավորական կնքված եղել եմ ծնված օրվանից, նո հենց ծնվել եմ, բայց բանը եկեղեցու հետ կապված այս արշավը ես տեսնում եմ, որ դուք էլ շատ գրառումներում անդրադարձել եք, կաթողիկոսին իր քաղաքացիական անուն եք դիմել։ Ընդհանրապես չեք կարծում, որ սա լուրջ հարված է հասցնելու հենց հայ առաքելական եկեղեցուն։ Եթե տեսել եք բոլոր գրառումներում, նու հիմնական գրառումներում ես հենց այդ եմ նշում, որ Կտրիչ Ներսիսյանի գործունեությունը եւ շարունակումը հարվածում է հայ առաքելական եկեղեցին։ Այո, գտնում եմ։ Ներողություն, պարոն Հարությունյան, ձեզ մկրտել է հենց այդ, ինչպես դուք եք նշում, Կտրիչ Ներսիսյանի կողմից օծված հոգևորական։ Չէ, 91 թվին ինքը չէր, այն ժամանակ Վազգեն առաջինն էր։ Ինչով է հարվածում, պարոն Հարությունյան, և ինչով է հարվածել մինչև այսօր, ինչ է եղել, ինչով է հարվածել։ Այդ խնդիրը նոր է առաջ, դուք եք բարձրաձայնում եւ ասում եք, որ հարվածում է հայ առաքելական եկեղեցու, ինչով է հարվածում։ Հիմա այս խոսակցությունը զրոյից ենք բացում։ Ասենք, եկեք կոնտեքստներից կտրված կամ Զրոն, բայց ո՞րն էր, պարոն Հարությունյան։ Զրոն, երբ որ սկսեց խոսակցությունը նրա ոչ կուսակրոն լինելու մասին։ Դուք գրառում եք արել, որ 2020 թվականին հանդիպել եք կաթողիկոսի հետ, ինչ եք քննարկել։ Արդյոք այդ ժամանակ ձեզ հայտնի էր այս ամեն ինչ, ինչ այսօր դուք գիտեք, եւ խոսել եք այդ մասին։ Անկեղծ ասած, 20 թվականին, երբ որ հանդիպել եմ, դրանից հետո էլ չեմ ուզել հանդիպել, որովհետև շատ վատ տպավորություն եմ ստացել։ Ասեմ։ Ուրեմն ես գնացել եմ, ընդ որում ես չէի ուզում գնալ։ Այդ ժամանակ հիշում եք հայոց պատմություն, այն ժամանակ հայոց պատմություն եւ հայ եկեղեցու պատմություն թեմաների շուրջ կար լարվածություն, ես ասում էի, որ մենք չենք կարող ունենալ առանձին հայոց պատմություն եւ առանձին հայ եկեղեցու պատմություն, որովհետեւ դա ընդհանուր պատմություն է։ Իրենք ասում են, չէ, որ դուք հայ եկեղեցու դեմ արշավ եք անում, փակում եք հայ եկեղեցու պատմությունը եւ այլն։ եւ իմ գործընկերներից մի քանիսը այդպես ասում էին, գուցե մի հատ զրուցեք, հասկանաք ինչ են խնդիրները, եւ այդ զրույցի ընթացքում ըստ էության այդ թեմայի շուրջ շատ խոսակցություն չեղավ եւ հնչում էին մեղադրանքներ, թե ես ինչով եմ վնասում եկեղեցուն։ Ասացի, մի օրինակ կարող եք բերել։ Ասեց, այո, կարող եմ բերել, կանչեց իր օգնականին, ասեց, հələ մի հատ այն թուղթը բեր։ Այդ օգնականը բերեց թուղթը, ասում է, գիտես, դու կազմակերպել ես մի միջոցառում, որի ընթացքում կռնակիդ, այսինքն մեջքին, նստացրել ես մի կարգալույծ քահանայի։ Ասում եմ, մեղա քեզ Տեր Աստված, ես ոչ մի կարգալույծ քահանա չեմ ճանաչում, հոգևորական։ Ասում է, չէ, ճանաչում ես, ու դու կազմակերպել ես։ Ասում եմ, իսկ կա ապացույց որևէ, որ ես այդպիսի բան եմ արել։ Ցուցադրում է մի նկար, որտեղ Գահանե Աբրահամյանի ակումբ 3 էր, չէ՞։ Հոդված 3, հոդված 3-ում ինձ եւ Սուրեն Պապիկյանին, որը այն ժամանակ տկեն նախարար էր, հրավիրել են, չեմ հիշում արդեն ինչ թեմայով քննարկման, որ վերաբերում էր հանրակրթությանը, նստացրել են առաջի շարք եւ ում վրա ինքը ցույց է տալիս, նստած է հետևի շարքում, մի տեղ, որը կապ չունի ոչ ինձ հետ, ոչ Սուրեն Պապիկյանին, ասում է, դու միջոցառում ես կազմակերպել եւ այսպիսի շարան, եւ այս մարդիկ, այս բարքերով, այս ստով, այս կեղծիքով այն ժամանակ նախարար Արայիկ Հարությունյանի շուրջ ստեղծում էր մթնոլորտ եւ ուներ պապկա, որի մեջ դրված էր այդ կեղծիքը եւ այդ կեղծիքով ինքը սրբազաններին, մյուս հոգևորականներին կերակրում էր։ Էս ա եղել իմ Էս եղավ Հրայր Թովմասյանի գրիչի պատմությունը։ Ինձ ներկայացրեցիք, մտածեցինք, այդ ինչ Ես ճիշտն ասած չգիտեմ էլ իրան, չգիտեմ ում մասին է խոսքը, գուցե հիմա ակտիվ էլ է, նույնիսկ նկարը հիմա վիզուալ չեմ հիշում, թե ով է ինքը նստած, բայց ցույց էր տալ։ Պարոն Հարությունյան, նորմալ չի, որ մարդը կասկածներ ունենա, ըստ էության, ըստ փորձագետների անցել է անձնական դաշտ մտնելու, մարդկանց տեսանկարը, չգիտեմ, անելու, մտահոգություն ունեն, որ Նիկոլ Փաշինյանը, քանի որ ԱԱՑ-ն եւ այլն կոնկրետ իրեն են, ուղիղ իրեն են ենթարկվում, որ նույն քպականների վերաբերյալ են բազմաթիվ նույնաբովանդակ պոգրոմատներ կարող են ունենալ եւ մամուլում պարբերաբար գրվել է այդ մասին։ Այդպիսի մտահոգություն չունեք, որ մի օր էլ, ինչպես գործընկերս քիչ առաջ Արսիմեն էր Հարգելի գործընկերներ, բաղնիքում, օրինակ, ձեր կամ որևէ այլ բաղնիքում կարող են տեսախցիկ դնել։ Հարգելի գործընկերներ, չգիտեմ այդ ինչ համոզմունքով եք բոլորդ պնդում, որ դա չեք հարցնում, դուք պնդում եք։ Եվ երբեմն ձեզ հետ խոսել չցանկանալու այդ ցանկությունը առաջանում է նրանից, որ ոչ թե դուք գալիս եք հարցեր տալու, այլ ձեր պնդումները անելու եւ վերնագրեր գրելու համար։ Այ երբեմն, թեպետ ես երբեք բան չեմ արել, չեմ հրաժարվել լրագրողների հետ հանդիպումից, բայց երբեմն տհաճություն եմ զգում այդ, երբ որ լրագրողը գալիս է, կներեք 1000 անգամ այս բառի համար, չանա տալու եւ ոչ թե հարց տալու եւ հարցը լսելու։ Եվ հիմա ես հիմա ոչ մտահոգություն չունեմ, որովհետեւ ոչ չունեմ, դե լսեք, հարց տվել եք, դե հարցի պատասխանը լսեք։ Ոչ չունեմ, որովհետեւ իշխանությունը նման արտահոսքերի հետ կապ չունի։ Եվ ես այդ օրինակը բերեցի, եւ ես այդ օրինակը բերեցի, եւ ես այդ օրինակը բերեցի, որ նույնիսկ մեր իշխանության ժամանակ գաղտնալսվել են եւ հրապարակվել են մեր պաշտոնյաների վերաբերյալ ուրեմն նյութեր։ Շնորհակալություն։ Այս հարցին էլ չեմ անդրադառնալու։ Պարոն Հարությունյան, եթե ձեզ համար ընդունելի չէ այդ գործելակերպը, երբ որ Ես ասեցի, ես դրա մասին, ես դրա մասին, ես իմ բոլոր դիտարկումները ներկայացրել եմ Նոր Մինասյանի։ Ես չգիտեմ իմ տեղակալի հետ կապված ինչ լրատվամիջոցներ կան։ Պարոն Հարությունյան, վարչապետը անկախության հռչակագրի հետ կապված գնահատական է հնչեցրել, որ անկախության հռչակագրի բովանդակությունն այն մասին է, որ Հայաստան պետություն չի կարող լինել։ Կիսում եք այս գնահատականը, նաև անկախության հռչակագրի իր ուղերձներում կա այս մեկնաբանությունը։ Այո, կիսում եմ։ Եվ կասեք հռչակագրի կոնկրետ որ դրույթներում է դա արտացոլվում, պարոն Հարությունյան։ Դե հարցին էլ չեք պատասխանում, ասում եք հարցերին պատասխանում եմ, բայց հարցերին էլ չեք պատասխանում։ Ես չլսեցի, ներողություն ասեք։ Հովանավանքի շարունակական պատարագները հնարավոր է հիմք հանդիսանա, որպեսզի Կտրիչ Ներսիսյանը վեհարանից հեռանա։ Հովանավանքի պատարագները այդ գործընթացի մի մաս են կազմում։ Ինչպես օրինակ, ներողություն։ Ես արդեն պատասխանեցի։ Որովհետև Հայաստանի չպետության կամ չգոյության մասին, կասեք, պարոն Ես կարծում եմ, որ անկախության հռչակագրում կան որոշակի խնդիրներ։ Որն է Իսկ ինչպես է լինելու այդ գործընթացը, քանի որ սահմանադրությամբ իշխանությունը չի կարող հեռացնել, այսինքն Ես չեմ լսում։ Այս հոգով խոսալու այս պրակտիկային վերջ տվեք։ Նիկոլ Փաշինյանը այսօր էլ իր էջում դրել էր, որ ամենայն հայոց կաթողիկոսը պետք է հեռանա։ Մենք գիտենք, որ իշխանությունը իրավունք չունի սահմանադրությամբ հեռացնելու։ Այսինքն ինչ ճանապարհ եք ընտրել ճնշումների միջոցով։ Վարչապետը շատ հստակ արտահայտվել է այս ամենի մասին եւ ասել է, որ ինքը որպես իշխանություն չի հանդես գալիս այս գործընթացում, այլ հավատավոր քրիստոնյա։ Այստեղից բխող բոլոր արդյունքներով։ Պարոն Հարությունյան, նախ կխնդրեմ դուք ասեք։ Ցանկացած մասսայական միջոցառման ընթացքում, որին մասնակցում է հանրությունը, ոստիկանությունն է անվտանգությունն ապահովում, որին մասնակցում է բարձրաստիճան պաշտոնյա, որը պետական հսկողության տակ է գտնվում, համապատասխան կառույցների կողմից իրենք են դա իրականացնում։ Պարզապես մենք Նիկոլ Փաշինյանը որ մի տեղ է գնում, ես իմ հարցերը միանգամից կտամ, կարող է հետո էլ հնարավորություն չունենամ։ Նիկոլ Փաշինյանը, բայց ես 5 րոպեից գնալու եմ։ Նիկոլ Փաշինյանը որ մի տեղ է գնում, մենք տեսնում ենք, որ 200 մետրը մեկ ոստիկանություն է կանգնած, եւ տպավորություն է, որ եթե մի կես կիլոմետր այդ խաչմերուկը չլինի, արհեստական խաչմերուկ կստեղծեն, որ այդ ոստիկանները կարող են գնահատականն է, իրավապահներն ու համապատասխան։ Թույլ տվեք հարցս վերջացնեմ, ինչու է այդքան շատ ճանապարհներին ոստիկանություն կանգնում եւ արդյոք կառավարության վարչապետի ենթակայությամբ գործող ՊՊЦ-ն Հովհաննավանքի Մայր Աթոռի կողմից կարգալույծ հռչակված հոգեւորականի անվտանգությունն ապահովում է, թե չէ նրան ՊՊЦ ծառայողներ հսկում են, թե ոչ։ Առաջի հարցի հետ կապված, թե որտեղ ինչքան ոստիկանություն կկանգնի եւ որ հատվածներում կլինի, դա գնահատում են համապատասխան մարմինները ելնելով այն ինֆորմացիայից, որ ունեն տվյալ հատվածում։ Երկրորդի հետ կապված ես նման ինֆորմացիա չունեմ։ Պարոն Հարությունյան, ձեր եղբորը համարում են Նիկոլ Փաշինյանի իշխանության մեջի Միքայել Մինասյանը։ Բացատրեմ ինչ ասում եմ, ձեր քննադատներն ասում են, որովհետև գովազդները կենտրոնացրել է իր ձեռքը, ինչպես օրինակ Միքայել Մինասյանը Հանրապետական կուսակցության շատ հանգիստ ամբողջ քաղաքը գովազդների մեջ է, ամբողջ գովազդների կուրացիան ինքն է իրականացնում, այսպես է հրապարակումները։ Ու ասում են, քննադատում են, ասում են, ըստ էության Նիկոլ Փաշինյանի իշխանության պայքարը ոչ թե երևույթի դեմ էր, այլ անձերի դեմ էր։ Կուզենամ ձեր գնահատականը։ Դա սուտ եւ իրականության չհամապատասխանող փաստ է, որովհետեւ լուր է եւ մեկնաբանություն է, որ որևէ աղերս չունի իրականության հետ։ Գովազդների հետ կապ չունի։ Այսինքն, եթե ձեր եղբայրը զբաղվեր անասնաբուծությամբ, կարող էին ասեին, որ ներողություն, որևէ ոլորտ կենտրոնացված չի, ինչի մասին եք խոսում։ Դուք ուսումնասիրել եք, ինքը որտեղ է աշխատում, ներողություն, դուք ուսումնասիրել եք ինքը որտեղ է աշխատում եւ եկել եք այդ եզրակացության։ Բոլորը այդ մասին են ասում, ոլորտը ինքն է։ Դե իմ եղբայրը զբաղվում է գովազդով, բայց եթե ձեր եղբայրը զբաղվեր անասնաբուծությամբ, ես կարող էի ասեի, որ բոլորը ասում են, որ անասնաբուծության մագնատ է ձեր եղբայրը։ Գովազդային ոլորտի պատասխանատուները ասում են ամբողջը պարոն Շատ բան են ասում, շատ բան են ասում։ Ես նույնիսկ իր պաշտոնը չգիտեմ, հարգելի գործընկերներ, որովհետև ես ոչ Մի եղբորս, ոչ մյուս եղբորս աշխատանք։ Պղնձամոլիբդենային կոմբինատում է աշխատանքի ընդունել, պարոն Հարությունյանը։ Թող ասեն, դա չի համապատասխանում իրականությանը։ Հայտարարվեց, որ 26 թվականի ընտրություններից Հարգելի գործընկերներ, իմ ընտանիքի հետ կապված որևէ լուր ասեկոսեներ չեն համապատասխանում իրականությանը, որովհետև իմ ընտանիքը այնպիսին, ինչպիսին եղել է 2018-ին, շարունակում է այդպիսին մնալ։ Հայտարարվեց, որ 26 թվականի Եվ ես չեմ եկել ձեր բամբասանքները մեկնաբանել այստեղ։ Խորհրդարանական ընտրությունները։ Ես շարունակում եմ մետրոյով գնալ, ամբողջ օրը զբոսնել, դա ձեր պրոբլեմն է։ Իմիջիայլոց ձերը որ լրատվամիջոցն է, ասեք։ Ուզում եմ իմանալ։ Հրապարակ։ Հա։ Պարոն Հարությունյան, Պարզ է։ Դե սկզբից ներկայանայք, որ հրապարակն եք, էլի։ Թիրախավոր եք, էլի հայտարարվեց, որ Աշխատել այնտեղ։ Խորհրդարանական ընտրություններից հետո կողմերի քվեն ստանալուց հետո նաև կձեռնարկվի նոր սահմանադրության ընդունման համար հանրաքվե։ Կա ընդհանուր մոտեցում, պատկերացում, թե մոտավորապես երբ սահմանադրությունը կդրվի հանրաքվեի։ Չէ, չկա նման դատաների վերաբերյալ, ժամկետների վերաբերյալ քննարկում չկա, շնորհակալություն։ Հարությունյան, երկու հարց։